Ինչը է։ Էակ։ Էություն։ Էվոլյուցիա։ Որքեր ջան, մի հատ լրջացի ու ասա ինչ ես ուզում։ Ուզում եմ ամուսնանամ, Տերայր։ Բայց լավ բան է ասում Հարոնը։ Մի վարկյա։ Ինչ ես սեղ կատարվում։ Ամեն ինչ լավ անելու։ Սարիպես ամուսին ես ունենալու։ Ես բա պետք է տենց ամուսին, որ ամեն վարկյան կարանգան հավաքեն տանեն։ Իսկ ես պետք է մենց գլուխ, որ ամեն վարկյան կարան ջարդեն։ Ինչ ես տենց վստահ, որ իմ նման աղջիկը քեզ կարա հավանի։ Ինչի՞, տղամարդու մեջ կարևորը կլիզմենա։ Էլ չէ, խարիզմենա։ Ես ունի սպարինգ, ես ուզեմ Ժան-Կլոդ Վան Դամմ։ Fake գյուղապետ, հինգշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։